Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունում մամուլը չի դատական իշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունում կա դատական իշխանություն, որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլ, բա ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչ եք ասա, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք էս դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղիդ պիտի տանեմ լսեմ ԱԱՑ-ի պատվալը, որ մամուլի Առաջինը դու պիտի գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչ ա գրում։ Ինչ ա գրում ձեր մասին մամուլը։ Գրում ա, որ օտարերկրյա գործակալ եք, հինգերորդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի Ուրեմն նստեք տեղներդ, ձեններդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղդ ասի, ներվերս չուտեք։ Խորհրդարանում ղժղժալուց, մատ թափտելուց եւ ԿԳԲ-ի պատվալները լսելուց երկու օր անց աշխարհի լիդերների մեջ միայն Մահմուդ Աբասին կարողացավ երկու բառ փոխանակել։ Երևի Մահմուդ Աբասին ներկայացրել են թանաուղե, շրջում է դահլիճում, հետը խոսացող չկա, խղճուկ ողորմելին, ոչ մեկ իրար չի շփվում։ Եվ նայեք հիմա, երբ որ ներս է մտնում Չինաստանի ղեկավարը, ինչպես է նա խելոք Լուկաշենկոյի հետ ոտքի կանգնում, բայց ցավոք Լուկաշենկոյին ձեռք են մեկնում, իսկ նրան ողջունի չեն էլ նույնիսկ արժանացնում։ Ապա նայեք խելոք, ռուսերեն ասում են «бедный родственник»։ Ահա, հելավ կանգնավ, հելավ լավ աշակերտի պես կանգնեց, խելոք խելոք գլուխը բանարեց, նստեց, էն էլ իրան մի հատ ձեռ մեկնող չեղավ։ Եվ հաջորդ դրվագը, էլի աշխարհի հզորները հարգված տղերքը իրար հետ, հələ նրա վիճակը, նրա հələ ձեռքերը շփելով իրար խղճացած կանգնած է, իրան բանի տեղ դնող չկա։ Գարեջուր վաճառողի գլխարկել գլխին, հələ նայ չգիտի ինչ անել, դե կանգնել ձեռքերի ձևը նայեք, հələ մի հատ նորից կադրը հետ տա, մի հատ ձեռքերի ձևը մի հատ նորից նայենք հələ։ Ով կասի, երկու օր առաջ այդ մարդը սենց մատը դրել խառնում էր սաղին իրար, սաղին խառնել էր իրար, հələ մի հատ իրա ձեռքերին նայեք, իրա կուզեկած խղճուկ վիճակին, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության վարչապետը, այնտեղ նայեք, հետևները, այնտեղ հələ նայել է, ձեռքերը հələ ձեռքերը իրար շփելով, երևի ասա ձեռնոց դեր թե մրցում ես, խեղճացած մտածում է ինչ անի, նստի, կանգնի, այնտեղ նայեք հələ, այդ է։ Երկու օր առաջ սաղին կողքում էր ԿԳԲ-ի պատվալները։ Ողբամ քեզ, իմ Հայաստան։